Շնորհակալություն, ուրեմն միջև նույնիսկ արտակարգ իրավիճակը սննդի անվտանգության տեսչական մարմինը նախաձեռնեց ծուցումներ, հրապարակեց եւ բաժանեց տնտեսվարողներին, որոնց հիման վրա պետք էր իրականացնել մի քիչ ավելի շատ ախտահանության պրոցեսներ, քան ամենօրյա եւ հասարակ ռեժիմում է իրականացում եւ միջև հիմա փաստորեն մենք իրականացնում ենք շրջայցեր, մշտադիտարկումներ, բարետի ցուցումները եւ մեր ցուցումները իրականացնելու մասով տեսնենք, թե տնտեսվարողը ինչ են անում։ Նաեւ հիմնական մեծ տնտեսվարողների հետ եւ դա շարունակական process է իրականում, անընդհատ ամենօրյա կապի մեջ ենք եւ ստանում ենք լուսանկարներ, տեսա նկարահանումներ, թե ինչպես են իրականացում այդ բոլոր միջոցառումները, ախտահանություններ եւ այլ միջոցառումներ, որ ապահովենք սանիտարի հիգիենիկ ճիշտ պայմաններ։ Որպեսզի ժամանակը օպտիմալ օգտագործենք, անցնենք երևի հարցերին եւ հիմնականում հարցերը առցանց են։ Հայկ Գյորգյանը իրավունք թերթից հարցնում է. արդյոք այս օրերին, երբ մեր երկրում ամենաարագը սպառվում է սննդամթերքը, տեսչությունը հասնում է հետևողական լինել խանութներ առաքվող հարցերը, հացերը համապատասխան տոպրակներով են թե ոչ, սննդամթերքի որակական չափանիշները համապատասխանում են ստանդարտներին թե ոչ, եւ ինչ խախտումներ եք հայտնաբերել այս օրերին։ Ուրեմն առաջին հերթին ֆիքսում ենք բոլորս, որ սննդամթերքի որևէ տեսակից կորոնավիրուսով վարակվել հնարավոր չէ։ Այդ մեկ, երկրորդը, չկա որևէ իրավական կարգավորում, որ հացը պետք է պարտադիր լինի փաթեթավորված, սակայն շատ տնտեսվարողներ, ինչպես նաև մեր հորդորով եւ նախաձեռնությամբ, շատ տնտեսվարողներ սկսել են հացը փաթեթավորված վիճակում առաքել խանութներ եւ շատ խանութներ արդեն առանձնացրել են եւ ինչ որ ձեւով դարակաշարեր են ստեղծել ապակով ծածկելով կամ պոլիէթիլենային փաթեթավորումներով։ Իհարկե ոչ բոլոր տեղերում են նման բաներ, բայց կան ակնհայտը եւ մենք ամենօրյա ռեժիմով նույնպես ստանում ենք ֆոտոներ, որ նման ձևով կա փաթեթավորում։ Պարզապես մենք դեռ չգիտենք փաթեթավորման հետ շփումից արդյոք երկար կմնա այդ հարուցիչը փաթեթավորման վրա թե չէ, դրա համար այդ մասով դեռ ոչինչ չենք կարող ասել։ Ամեն դեպքում սանիտարի հիգիենիկ պայմանները որ ճիշտ պահենք, մենք կարող ենք զերծ մնալ դրանից։ Տեսեք, նաև այսպիսի առանձնահատկություն է հետաքրում նույն լրագրողին, արդյոք կրում են դիմակ եւ ձեռնոց նրանք, ովքեր հաճախորդին հաց են տալիս, թե առանց ձեռնոցին այդ անում եւ ինչպես պիտի կազմակերպեն, արդյոք հացը կարող են ձեռքով բռնել եւ տալ կամ ձեռնոցով։ Պարտադիր պետք է օգտագործեն ձեռնոցներ եւ յուրաքանչյուր մթերք, այդ թվում հաց բռնելուց հետո այդ ձեռնոցները պետք է հանեն, հետագայում նոր գումար վերցնեն կամ այլ բան փորձեն վերցնել այլ ուրիշ ձեռնոցով։ Կան շատ տնտեսվարողներ կան, որ դեռ մինչև հիմա չեն հասկացել ծուցումների լրջությունը եւ չեն հասկացել, որ իրենք ծուցումները չիրականացնելով կպատժվեն։ Հուսով եմ այսօր նման դեպքի մասին կլսենք, որ տնտեսվարողը պատժվել է իր աշխատակիցներին դիմակներով չապահովելու եւ համապատասխան ձեռնոցներով չապահովելու համար։ Արադ News AM-ից հարց է հնչում, թե արդյոք ստուգել են ինչ հաճախականությամբ են սուպերմարկետները ստուգվում եւ դրան ժամկետած ապրանքները վաճարքից հանելու ինչ գործողություններ են կատարվում։ Նկատելի է, որ առևտրային ցանցերը ախտահանում են իրենց տարածքը, հետարքիր է իմանալ ախտահանման պրոցեսը եւ օգտագործվող նյութերը արդյոք ազդում են վաճառող սննդամթերքի վրա, թեկուզ հոտի առումով։ Սուպերմարկետները հանդիսանում են ռիսկային, հետեւաբար տարին մեկ անգամ ենք ստուգումներ իրականացնում, երբ ստուգումների մասին օրենքով մենք սահմանափակված ենք այս անընդհատ ստուգում իրականացնելու հարցում, սակայն լինում են դեպքեր, երբ որ ունենում ենք սպառողների
բողոքներ, որի հետևանքով գնում ենք եւ եւս մի գործիքակազմ, եւս մի հնարավորություն ենք ունենում իրականացնելու ստուգումներ կամ դիտարկումներ, կախված թե ինչ խնդիր է եւ ինչ բողոք ենք ստացել։ Շարունակությունը ինչ էր հարցը։ Հոտի հետ էր կապված, արդյոք նյութերը ազդում են ախտահանիչ նյութերը, որը օգտագործում են մակերեսների ախտահանության համար, հիմնականում սպիրտ պարունակող եւ սպիրտ, հենց 70%-անոց սպիրտ են, այս դեպքում ոչ հոտը, ոչ էլ որևէ այլ ազդեցություն սննդամթերքի վրա չի կարող ունենալ։ Քլորով, քլոր պարունակող ախտահանիշները խորհուրդ չի տրվում իհարկե մակերեսների վրա օգտագործել, միայն հատակը ախտահանելուց ենք թույլ տալիս դառնալ։ Ես այս հարցը կրկին անգամ հնչեցնում, թեև դուք դրա մասին խոսեցիք։ Անալիտիկ AMK-ի լրագրողն է Յանա Մարտիրոսյանը, նորից հետաքրվում է, արդյոք կորոնավիրուսն անցնում է սննդամթերքի միջոցով, քանի որ մեր թեժգծին էլ քաղաքացիներ այս հարցը շատ են հնչեցնում, կուզենամ, որ մեկ անգամ ևս չի անցնում սննդամթերքի միջոցով և որևէ ձևով հնարավոր չի անցնել։ Ֆիքսում ենք, որ կորոնավիրուսը նաև հանդիսանում է վիրուս, որը ջերմային մշակման դեպքում շատ արագ վերանում է։ Այսինքն վիրուսները որևէ ձևով ջերմային մշակման չեն դիմանում, այսինքն խոսել, որ մսիկ միջոցով կամ չգիտեմ այլ սննդամթերքի միջոցով կարելի է վարակվել, որևէ ձևով հիմնավորված չէ և նման բան չի կարող լինել։ Հետքի լրագրողն է Տաթև Խաչատրյանը, ինչպես է իրականացվում այս օրերին սննդամթերքի սահմանային հսկողությունը, արդյոք ՍԱՏՄ տեսուչներն ու աշխատակիցներն ավելի խիստ են մոտենում սննդամթերքի անվտանգության դրանց որակի վերահսկմանը, հատկապես վտանգավոր ճանաչված երկրների Իտալիա, Իրան, Չինաստան ապրանքների ներմուծման ժամանակ։ Սահմանային վերահսկողության շրջանակներում փոխվել է միայն մեր տեսուչների արտաքին տեսքը։ Մենք միշտ իրականացնում ենք վերահսկողություն օրենքի շրջանակներում եւ քրիստ, այսինքն արտաքին տեսք փոխելու նկատի ունենք, որ մեր տեսուչները արդեն դիմակներով եւ ակնոցներով են նստած, որ իրենց անձնական անվտանգությունը ապահովեն։ Իսկ եւս մեկ անգամ կրկնում եմ, որ սննդից կորոնավիրուսը չի անցնում, իսկ վարորդների վերահսկողությունը մեր ֆունկցիան չէ։ Լրատվամիջոցը ալտերնատիվ AM-ն է, նույնպես սահմանային վերահսկողության մասին հարցեր հնչեցրել, դուք արդեն ասացիք, բայց նրան հետաքրքրում է նաև, թե վերահսկողական ինչ միջոցառումներ են իրականացվում սպանդանոցներում կամ սննդամթերքի այն արտադրամասերում, որոնք այս օրերին աշխատում են, սովորական օրերի նման են հսկվում, թե հատուկ միջոցառումներ են կազմակերպվում, արդյոք աշխատակիցները բուժ զննում անցնում են։ Հատուկ միջոցառումը, որը իրականացնում ենք, դա այն է, որ ամենօրյա ռեժիմով իրենք մեզ ֆոտո և տեսա հաշվետվություն են ուղարկում, ուրիշ որևէ նոր բան կա, ուրիշ խստացում չկա, պարզապես բոլորին հորդորել ենք մի քիչ ավելի հաճախ ախտահանությունները իրականացնեն ներսին տարածք, ներքին տարածքներում, աշխատակիցների բուժ զննումն էլ անկախ ամեն ինչից 6 ամիսը 1 պարտավոր է յուրաքանչյուր տնտեսվարող աշխատակիցներին տանել բուժ զննման, եւ այդ աշխատակիցները պարտավոր են 6 ամիսը 1 թարմացնել իրենց սանիտարական գրքույկները։ Նույն լրատվամիջոցը նույնպես հարցնում է, արդյոք պատժամիջոցներ սահմանված են և ինչպիսին են դրանք։ Պատժամիջոցներ սահմանված են, շուտով կիմանանք։ Հարետիցությունով կան պատժամիջոցներ և օրենքով են սահմանվել, կարծես եթե չեմ սխալվում, արդեն շրջանառվում են, հա, նյութերը։ Տարոն Կոխլիկյանը 5-րդ ալիքից հարցնում է. Փաստաբան Նորայր Նորիկյանը Facebook-ի իր էջում լուսանկարները հրապարակել Արարատի Գայթ համայնքի վարչական տարածքում գտնվող Մայմանդարի հայտնի բնամթերքի մեծածախ շուկայից, ըստ փաստաբանի այստեղից ամեն օր առևտուր են անում հանրապետության ողջ տարածքի բանջարեղենի բիզնեսով զբաղվող հազարավոր մարդիկ։ Լուսանկարներից պարզ երևում է, որ չեն կատարվում պարետի տրված ցուցումներն ու որոշումների պահանջները, մասնավորապես արտակարգ դրության հայտարարելու մասին կառավարության 16/03/2020 թվականի 298N որոշումը։ Արդյոք ծանոթ եք այս շուկայի գործունեությանը և ինչպես եք այս խնդրին արձագանքել։ Առաջին հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Նորիկյանին այդ արձանագրելու համար, ես ինքս տեսել եմ Facebook-ում գրառումը և իհարկե հանձնարարել եմ մեր արմավիրի մարզային կառույցին, որ դրանով զբաղվեն, շրջայց իրականացնեն և
պարտադրեն վաճառողներին գրեն դիմակներ, ձեռնոցներ եւ ունենան իրենց մոտ այդ ախտահանիչ նյութերը։ Armenian Today-ի լրատվական վերլուծական գործակալությունից են հարցեր ուղղել բնակչության մի մասի կողմից մեծ քանակությամբ սննդի պայստավորումները ինչ ռիսկեր կարող է պարունակել, սա առաջի հարցն է։ Ռիսկերը իրականում շատ լավ հարց է եւ շնորհակալություն այդ հարցի համար։ Ռիսկեր կարող են պարունակել, եթե սննդամթերք եք պայստավորում, պետք է պարտադիր ուշադրություն դարձնեք ժամկետներին եւ պահպանման պայմաններին։ Այսինքն հաշվի առեք սննդամթերքը, որ այսինչ ժամկետում ավարտվելու է, եւ այդ սննդամթերքի պիտանիությունն է ավարտվելու, եւ այդ սննդամթերքի պահպանումը կամ քանակները պետք է որոշեն իրենք եւ հասկանան, որ այդ օրը եկավ, կապչունը ինչքան է մնացել, ափսոս չի, եթե փչացած է սննդամթերքը, պետք է պարզապես թափել։ Արտակարգ իրադրության պայմաններում սննդամթերքի անվտանգության ապահովման ինչ առաջնային քայլեր են իրականացվում։ Խոսեցինք, կարծում եմ դրա մասին տարբերվում են։ Դրա մասին խոսեցինք, կարծում եմ իմաստ չունի կրկնել։ Ամեկ պլյուս կայքն է հարց ուղում, ինչպես են վերահսկում արագ սննդի կետերը։ Նո, արագ սննդի կետեր այսպես այս ընթացքում փաստորեն չեն լինելու, լինելու են միայն առաքմամբ զբաղվող այն կազմակերպությունը, որոնք առաքում են ապահովելու վերահսկողությունը, կատարում է այնպես, ինչպես միշտ։ Պարզապես ևս մեկ անգամ կրկնեմ, մենք շեշտը դրել ենք ախտահանության վրա եւ աշխատակիցների եւ տարածքների անձնական հիգիենայի վրա։ Գալան է հարցը տալիս, Գալա հեռուստատեսություն է, տարբեր շուկաներից նկարներ են տարածվում համացանցում, որ նույն ռիթմով եւ նույն տեմպով աշխատում են։ Ինչ է արվում այս ուղղությամբ շուկաներին։ Շուկաները պետք է աշխատեն, սննդամթերքի վաճառքը արգելված չի եւ սննդամթերքի վաճառքով զբաղվող շուկաները, խանութները, սուպերմարկետները եւ պարզապես կրպակները պետք է աշխատեն, բայց մեր ռեսուրսը ինչքան ներում է, մարդկանց ռեսուրսը, դրա հիման վրա մենք անընդհատ մշտադիտարկումներ ենք իրականացնելու եւ պարտադրելու ենք կատարել բարետիցությունները։ Եվ հետքից եւս մեկ հարց, ելնելով ստեղծված իրավիճակից, հնարավոր է, որ արգելվի տեղական որոշանդամթերքների արտահանումը եւ բնակության պահանջները բավարարելու խնդիր դրվում է արդյոք։ Ես ոչինչ չեմ բացառում, ես ինքս կողմ եմ, որ նաեւ նման սահմանափակումներ դրվեն, բայց ես չեմ որոշում, բարետատունը կորոշի։ Եվ կարծես թե եվս մեկ հարց, դա վերաբերում է կենթանիներին։ Կենթանիներից արդյոք անցնում է կորոնավիրուսը։ Կենթանիներից անցնելու դեպքեր չկան, չկա որևէ ապացուցված դեպք աշխարհում, որ կենթանուց հնարավոր է կորոնավիրուսով վարակվել, մանավանդ տանտանի կենթանիներից եւ գյուղատնտեսական կենթանիներից։ Ամեկ պլյուսից եւս մեկ հարց, հաշվի առնելով, որ Չինաստանի ժողովրդական հանրապետության Յունան նահանգում կորոնավիրուսից մարդ է մահացել, ցանկանում եմ իմանալ, թե կրծողների, մասնավորապես առնետների դեմ պայքարի ինչ մակարդակի վրա է Հայաստանում։ Նո, այդ մեր գործառույթը չի, մենք պարզապես կարող ենք խորհուրդ տալ, որ ավելի հաճախ տերատիզացիա անել, եւ բոլոր կազմակերպությունները կլինեն սննդի արտադրությամբ զբաղվող ֆերմաներ, ձկնաբուծությամբ զբաղվող թե ռեստորաններ, պարտավոր են ունենալ պայմանագրեր դերատիզացիա իրականացնող եւ ոչ միայն դերատիզացիա, նաեւ ախտահանություն իրականացնող կազմակերպությունների հետ, որոնք ժամանակ առ ժամանակ այդ միջոցառումները իրականացնելու են եւ ցույց չեն տալու կրծողների մուտքը տվյալ տարածքներ, սենքեր։ Շնորհակալություն հարցերի համար, կարծես թե հարցերը սպառված են արդեն։ Ձեզ նույնպես շնորհակալություն եմ պատասխանելու համար։